Og hvad har han sådan et sushi? Ej, hvad er min dæk har sådan en Og hvad har han sådan et sushi? Han har min dæk har sådan en. Çünkü tem çem karasın o vahans ne çüşün. Çem var mı? Çünkü tem. Hemen en depis menkenk meyavur. İçerele menkenk meyavur. Urişof piti meyavur liner. Et kandbaz banak vur menk uneyik, et pesel piti liner. Avel inçe yel akın kalın. O, inkın, Nikolu. Nikolu. Hayır, de masin menk hosum inkı kadrasın. Այդ մասին որ հարցրեցիր ով է հանձնել, ասի Նիկոլն հանձնել, ասում է Շուշին մեր պետք է դժվար դժգուն քաղաք, ասեց ու վարի տվեց։ Ո, ես այդպիսի հարցեր ինչ եմ հարցրել։ Չգիտեմ, այդ ոչ ոք չգիտեմ, դուք էլ չգիտեք, մենք էլ չգիտենք, հետո կպարզվի մի քանի տարի հետո։ Ես այստեղից եմ, մենք այստեղից ենք աշխատում։ Ես ինչ իմանամ, ով պետք է հանձնի, չգիտեմ, երևի ղեկավարություն ունի, երևի։ Ըստ ձեզ ով է հանձնել Շուշին։ Եկեք ոչ մի հարցի չպատասխանեմ, մենակ կարամ ասեմ, որ ոչ մեկի չեմ հավատում։ Կարամ ասեմ, որ շատ մեծ դավաճանություններ ա եղել, բայց կոնկրետ անուններ տալ, ինչ-որ մեղադրանքներ հնչեցնել, չեմ ասում։ Չգիտեմ ես, իրանք ավելի ա Շուշը Երևի Փաշինյանը։ Իմ կարծիքով ներկայիս իշխանությունը հենց։ Ինձ է հարցնում։ Այո։ Ես չգիտեմ։ Շուշի։ Չեմ մանում ո՞վ է։ Շուշի քաղաքը։ Նիկոլա չէ։ Նիկոլա չէ։ Ես շուտով ստված եմ։ Սերժն է դու։ Հալևի։ Նիկոլ Մեաուրս։ Ըստ ձեզ ո՞վ է հանձնել Շուշին։ Ուղ է հանձնել Շուշին։ Ուղ է հանձնել Շուշին։ Բոլոր գիտեն ո՞վ է հանձնել Շուշին։ Բոլորը։ Չէ, ո՞վ է հանձնել։ Հանձնողը։ Հանձնողը հանձնելը։ Բոլորը գիտեն ով կերեն այդ մարդիկ։ Հենց իրանից ոչ մի բան չի լինում։ Հասկանալի է։ Ես գիտակը չեմ, որ կոնկրետ անուններով ասեմ, բայց բոլորը գիտեն։ Նորություն չի դա։ Ճիշտ ասած չեմ կարող պատասխանել այդ հարցին։